ուղիղ մի ժամը, ինչ սկսել եմ արձակուրդը, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ իմ զգացողություններով։ Ինձ թվում է բոլորից մոտ ա տենց, որ երբ որ գիտես հեսա մի քանի օրից արձակուրդ ես գնալու, հոգնածությունդ ավելի ա սրվում։ Այն որ գործի տեղը նստած մտածում ես, վայ, երբ են էս օրերը անցնելու, երբ արձակուրդս գալու, որ վայելեմ, հանգստանամ, թե մինչև այդ այդքան էլ հոգնած չէիր, չգիտեմ։ Ու ես եկել եմ տուն գործից հետո ու առաջինը ինչ արել եմ, մի հատ սենց հավեսով, ջիգարով լողացել եմ, որ մազերս լվանալու հավես չունեի, բայց էդ էլ եմ արել։ Նենց տպավորություն ա, ոնց որ այդ ամբողջ աշխատանքային այդ մտքեր, ամեն ինչ, ինչ կապված էր գործի հետ, վրայիցս սենց մի հատ լվացել եմ, գնացել ա, ու հիմա սկսում եմ այդ, այսպես ասած, հանգիստը։ Իմ հանգիստը անցնել է բավականին համեստ, բոլոր իմաստներով, տանն եմ լինելու, ու իմ արձակուրդը բաժանվում է երկու մասի։ Ես որպես ամուսնացած մարդ փորձում եմ բոլոր ընտանիքներին հավասար ուշադրություն, այսպես ասած, դարձնեմ ու կես արձակուրդ անցկացնել եմ ամուսնուս հետ տանը, կես արձակուրդը գնալու եմ մերոնց տուն, այնտեղ անցկացնեմ։ Ու հիմա այդ տան մասն է, ես ամբողջ օր ուզում եմ սենց տանը լինեմ, կարող է մի քիչ զբոսնենք, չգիտեմ, բայց այն որ ֆիլմեր եմ դիտելու, գրքեր եմ կարդալու ու իմ զբաղմունքներից մի հատ բանով կիսվեմ։ Այս գիրքը ձեզ ցույց եմ տվել, այս գիրք գլուխ կոտրուկը շատ դանդաղ առաջ գնում, բայց մեկը շատ հավես է։ Մի հատ էլ եմ բան արել, ուրեմն սուդոկուի սիրահարներ, նայեք, սենց հետաքրքիր բան եմ գտել, այստեղ թվեր չեն, ինչ որ մարդիկ պետքա, մարդկանց ես տեղադրում այստեղ, ու անկեղծ ասած դեռ մի հատ էլ չեմ կարողացել լուծեմ, ամեն էջում մի սպանության պատմություն ա, ու դու պետքա մարդկանց նենց տեղադրես, որպեսզի կարողանաս գտնես մարդասպանին։ Մի խոսքով, լիքը զբաղվելու բան ունեմ, հաշվի առնելով թե ինչքան փոքր է արձակուրդս, հաստատ զբաղվելու բանը շատ ա։ Բացի դրանից, հələ մի րոպե, ես սրա համար պաուզայի վրա գտնեմ։ Այս գանձի հետևից էի գնացել։ Մի խոսքով, արձակուրդիս բավականին մեծ մասը իր հետ եմ անցկացնելու, որովհետև իր հետ երբ որ պառկում ես հանգստանալու, չգիտեմ, ուղեղդ ուղղակի անջատվում ա, դու ոչ մի բանի մասին չես կարողանում, ելնեք, լպստում ա, ինքը 24 ժամ լպստում ա, երդնի եմ, կշվում եմ։ Մի խոսքով, այս ամենահրաշալի բաներից որ կարա լինի, երբ որ դու իր հետ ուղղակի փռված ես, սենց տառացի փռված ես, դու ես փռված, ինքը վրեդ ա փռված, ու միասին ինչ որ մի բան եք դիտում, կամ, չգիտեմ, սիրում եմ գիրք կարդալ, ինքը սենց կողքս պառկած, այ իր հետ ուղղակի հրաշալի արձակուրդ կանցկացնենք։ Չէ՞, բուլբուջկա։ Դե գնացի ու իհարկե հավես վիդեոներ կնկարեմ։ Պակա, ձեզ էլ լավ արձակուրդ, որտեվ հիմա հաստատ արձակուրդային սեզոն է, ձեզ են շատերը հիմա արձակուրդում են։ Կոմենտներում ի դեպ կարա կիսվեք, թե էլ ինչով ձեր կարծիքով կարելի է զբաղվել արձակուրդի շրջանում։ Կարող մի բան բաց եմ թողել։ Չէ՞։